Քննությունը ավարտվեց, բավական երկար տևեց, մենք մեր դիրքորոշումները ներկայացրեցինք, քննիչի իր միջնորդությունը, շուտով դատարանը կհայտնի, թե երբ է հայտարարելու որոշումը, մենք դրան ենք սպասում, այսինքն ժամ դեռ չունենք, երբ է որոշումը հրապարակվելու, մեր դիրքորոշումները ոչ միայն էլ ավելի խորացան, որ սա անձամբ Ադրբեջանի հոգևոր առաջնորդ Փաշազադեի հանձնարարությամբ Հայաստանի օր-օրի ապահայկականացող իշխանությունների կողմից ծավալվող հալածանքի մի հերթական դրվագ է եկեղեցու դեմ։ Օրը երբ էր, ժամը երբ էր, վաղը, հա։ Վաղը 11-ից։ Այո։ Ինչպես էր սրբազանը։ Մի կարևոր հանգամանք էլ նշենք, որովհետև դա փաստական տվյալ չի եւ մենք իրավունք ունենք դա հրապարակել։ Այս միջնորդությունը ավելի խիստ էր իր բնույթով, քան անգամ սկզբնական որոշ միջնորդությունը։ Դա ես ուզում եմ հատուկ նշել։ Միջնորդությունը իր բնույթով ավելի խիստ էր, այսինքն հիմա ավելի շատ են պահանջում, քան սկզբնական կալանքի միջնորդությամբ։ Խոսքը վերաբերում է իրավունքների սահմանափակման ծավալին։ Սա էլ ասա։ Տեսակցությունների մասով ավելի խիստ միջնորդություններ, քան սկզբնական միջնորդությունը, որ ներկայացվել է, ոչ թե սկզբնական միջնորդությունը, այլ այն որոշումը, որ կայացվել է առաջին անգամ։ Այսքանը, ավել բան չասեմ։ Պարոն Այո, ոչ մի բան չի ասել։ Ոչ մի բան չի ասել։ Ինչ տպավորություն ունեք 4 ժամ տևած էս։